Խնածաղ գյուղի մոտակայքում 3 ժամը 19:40-ի սահմաններում Ձնահյուսի պատճառով Պաշտպանության նախարարության ՈՒԱԶ մակնիշի ավտոմեքենան գլորվել է ձորը, 2-ին ծառայող մահացել է, 2-ը վիրավորվել։ Նույն օրը Պաշտպանության նախարարության Ն զորամասի պահպանության տեղամասում զինծառայող Շարքային Հայկ Պետրոսյանը մահացել է դերևս չպարզված հանգամանքներում ստացած հրազենային վիրավորման պատճառով։ Դեպքի առնչությամբ հարցաքննվել են մի շարք զինծառայողներ։ Խաղաղ, արժանապատիվ և անվտանգ կյանքն է եղել Ղարաբաղյան շարժման բովանդակային նպատակը, և մենք պիտի շարժվենք այդ նպատակին ընդառաջ։ Այս մասին Ղարաբաղյան շարժման 35-ամյակի կապակցությամբ նշել է Նիկոլ Փաշինյանը։ Պաշտպանության նախարարությունն ապրիլի 15-ից հունիսի 15-ը վարժական նոր հավաքներ անցկացնելու նախագիծ է ներկայացրել բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմից պահեստազորի սպաների պատրաստման նպատակով։ Հայաստանում այսօր իր աշխատանքն է սկսել Եվրամիության քաղաքացիական առաքելությունը, բացառապես քաղաքացիական անձնակազմը կազմված է 100 հոգուց, ներառյալ շուրջ 50 անզեն դիտորդներ։ Այս մասին հայտարարություն է տարածել Եվրամիության խորհուրդը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ՎՀ ժողովի Հայաստանի պարտավորությունների կատարման մոնիթորինգի համար պատասխանատու համազեկուցողներն արձանագրել են Բերձորի միջանցքի փակ լինելը։ Այս մասին Facebook-ի իր էջում տեղեկացնում է Սյունիքի մարզպետարանը։ Լաչինի միջանցքի շրջափակումն անօրինական է, Հայաստանի տարածքային ամբողջականությունը սակարկելի չէ և պետք է պաշտպանվի։ Ֆրանսիայի նախկին վարչապետ Էդուարդ Ֆիլիպը, ով այցելել է Հայաստան, կոչ է արել նաև վերադարձնել հայ գերիներին։ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահներն ավելի քան 35 տոննա հումանիտար բեռ են հասցրել Արցախի բնակիչներին, բեռն իրենից ներկայացնում է պարենային փաթեթներ, հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Շիրակի մարզպետն ու Գյումրու համայնքապետն այսօր ընդունել են Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիչկինի գլխավորած պատվիրակությանը, քննարկվել են առևտրատնտեսական, կրթական, մշակութային հարաբերությունների հեռանկարներին առնչվող հարցեր։ Պլատակներից դուրս է բերվել 3 տուժած և զոհերի 20 մարմին, այսօր հրավիրված ասուլիսում հայ փրկարարներն ամփոփել են Թուրքիայի և Սիրիայի աղետի գոտում իրենց կատարած աշխատանքը։